Հայաստանի դինամո մարզական հասարակական կազմակերպության ավանդույթների համաձայն շարունակվում է Եվրոպայի և աշխարհի, ինչպես և օլիմպիական խաղերի մրցանակակիրներին պարգևատրելու գործընթացը։ Հերթական միջոցառումը ապրիլի 1-ին էր։ Ընդմիշտ մասնագիտացված դահլիճում կազմակերպիչները հյուրընկալեցին օրերս տեղի ունեցած Եվրոպայի առաջնության մասնակից արծաթե մեդալակիր դինամոյական վաստակավոր մարզիկ Ռոման Ամոյանին և վաստակավոր մարզիչ Համլետ Հովանիսյանին։ Պարգևատրումը կատարեց դինամո կազմակերպության Հագայի առաջին տեղակալ Գառնիկ Հայրապետյանը։ Միջոցառմանը ներկային դինամոյում հունահռոմիական ըմբշամարտով մարզվող ավելի քան 100 պատանիներ և մարզիչներ։ Պարգևատրման արարողությունից հետո ոստիկանության մարտական և ֆիզիկական պատրաստականության բաժնի ծառայողները մարզիկների հետ անցկացրեցին զենքի հետ վարվելու և անվտանգության կանոնների պահպանման պարապմունք։